Ornii Crystalline, Hamov Jur, Patmakan Ahpyurits. Մարը լի իրան դիմի, ու հետի կմնա լրիվ իրանց խղթի վրա։ Ինչ կնոջ մասին է խոսքը կնշել։ Իստեղ մի հատ հարս էր գալիս փոքր երեխաների հետ, իրան տանից հանել են, վարձը չմուծելու համար տանից հանել էին վեշերով, ինքը վեշերը դրել էր տալյաշկի են տակը, այդ սպիցալնի տեղ կա, երեխաների հետ միշտ գալիս էր ամենուր, մի հատ փոքրիկ էր տալյաշկի մեջ, մեկն էր ձեռքին բռնած։ Ու հիմա չկա այս մի քանի օրա, մենք չգիտենք տեղյակ չենք, ուր այդ աղջիկ, ուր այդ հարսը։ Կոնտակտ որևէ կապ։ Կոնտակտ չունենք, ոչ մի բան չունենք, համար չենք վերցրել, դրա համար էլ ենք անհանգստանում, որովհետև ինքը երեխաների հետ երկու օր այգում է լուսացրել։ Ինչի մասին է խոսքը։ Այսինքն ինչ մտահոգություն ունեք։ Գուցե մի բարեկամ ունի, ով իր տանն է տեղ ճանաչում, ուղղակի ոնց որ հիմա օրինակ այստեղ թիմակիցներից մարդիկ կան, հա, որին ես մոտիկ եմ, համարն ունեմ, բայց կան մարդիկ, որոնց չես ճանաչում, չէ, դեմքով գիտես, նույնն էլ այդ աղջկան, դեմքով գիտենք, բայց իրան չենք տեսնում, այս քանի հավաքած չկա, ինքը չի գալ երեխաների։ Ha, bari çalın. Ne kadar şey mi?